Shkeh me kenanesh, u cun iPhone jev akcija i orva mek pëtujta në ver bolorin a gjarabetic. Zhogovur tora tërti të rekucionerov azgajna më tangucan të arajucune babakanin aktiv kjerpov sksele. Hajastani hana pëtujan jerort në khagar Ser Sarkisiani jekhpurortu, Narek Sarkisiani, nujnin kë Franklin Gonzalesi masov kënçakan gortzogucionere. Jev aha mes hasas të rekucioneri hamadzajn azgajna më tangucan të arajucune oreres arreresu mek azmakepel Narek Sarkisiani jev arvangvac anzi, arami michev. Նախ առաջին խոսքը տրվել է Արեք Սարգսյանի դեմ ցնցմունք տված անձին Արամին եւ խնդրել են պատմել թե ինչ է կատարվել իր հետ եւ կոնկրետ ինչ է արել Արեք Սարգսյանը եւ ահա Արամը սկսել է պատմել որ ցանկացել է ակումբ բացել որն իրեն չեն թողել եւ գազայրիչով վառել են մարմնի տարբեր մասերը պատճառելով վնասվածքներ եւ այլ մանրամասներ նախաքննական մարմինը բավականին երկար ժամանակ լսել է նրան եւ հայտարարել որ այսքանով առերեսման համար սահմանված ժամկետը լրացել է եւ մեկ այլ օր կրկին առերեսում կնշանակվի եւ այդ օրը կլսեն նաեւ Արեք Սարգսյանին Նշենք, որ մեզ հասած լուրերի համաձայն Արեք Սարգսյանը առերեսման ժամանակ լսելով իր մասին արվող հայտարարությունները որևէ բառ չի ասել։